Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է հունվարի 31-ի համար։ Բոլոր ամսվա ծնված նշանների համար իհարկե։ Տեսնենք մեզ բոլորիս ինչ է սպասվելու այդ օրը։ Գնանք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին հունվարի 31-ին, հունվարի վերջին օրը։ Հարգելի խոյեր, այդ օրը ճանապարհ եք գնալու, կամ ինչ-որ մարդիկ սպասում եք, որ գան ձեզ մոտ։ Այստեղ ժամի հետ կապված հարցեր կան, եթե սպասում եք, կարծես թե սուտ է, հա, սուտ է սա ժամի հետ կապված։ Այսինքն, որ ժամի, որ ասել են կգանք, այդ ժամին չեն գալիս։ Ամենայն դեպս ոմանց համար այդ օրը սուտ կա, ոմանց համար այդ օրը գումար եք ծախսելու կամ գումար պետք է վճարեք, նաև ժամ կարող եք պայմանավորվել հենց այդ օրվա համար կամ արդեն իսկ պայմանավորված եք եւ պետք է այնպես անեք, որ չուշանաք։ Եվ գործերը կմնան։ Կարծես իրոք սպասում եք դրան, որ հա ինչ-որ մեկը գա, ինչ-որ մի բան գա, որ ձեր գործերն անեք եւ այստեղ սուտ կա, չեք կարողանում հասցնել ինչ-որ բան։ Երևի թե պետք է հիմնվեք այդ օրը ձեզ վրա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին հունվարի 31-ին։ Հարգելի ցուլեր, այդ օրը սպասման մեջ եք լինելու, ինչ-որ մարդկանց եք սպասելու, ինչ-որ բանի եք սպասելու նաև։ Ոչ իրադարձություններ ունեք, որոնք որ դες հետ կատարվում են յուրաքանչյուր ամիս, այդ ամիս եւս կկատարվեն դա, նաև դա կարող է լինել նոր սկսվող, հա, ամեն ամսվա որևիցե ցիկլ ձեզ մոտ,
Նաև դա կարող է ինչ-որ ամենամսված ցիկլի ավարտն է, դա որ ինչ-որ մի բան էր կատարվում։ Այստեղ գործնական հանդիպում ունեք այդ օրը, կամ կհանդիպեք ինչ-որ մեկի հետ եւ խոսեք գործերից, հանկարծակի լուր կլսեք, նաև ոչ է ինչ-որ մի բան եք ձեր ձեռքից բաց թողնելու, կարող է հանկարծակի լուրով եք իմանում, որ ինչ-որ մի բանը գնաց ձեր ձեռքից, չկարողացաք անել կամ վերցնել կամ այդպես։ Եվ այդ օրը հրավեր ունեք որևիցե առիթի, նաև աշխատանքի հետ կապված հարցեր են, կարող է աշխատանքի եք ընդունվում, շատ աշխատանք ունեք այդ օրը կատարելու, նաև կարող եք հանդիպել պետական աշխատողի հետ, որտեղ այստեղ հանդիպում ունեք, նաև եթե պատվերներով եք աշխատում, ապա այդ օրը կարող եք պատվեր ստանալ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք եկվորյակներին։ Ինչ է սպասվում եկվորյակներին հունվարի 31-ին։ Հարգելի եկվորյակներ, այդ օրը սեղանի շուրջ եք նստելու կամ երեխայի առիթ է, կամ թոռներով այդպես հավաքվելու եք եւ նստեք սեղանի շուրջ։ Նա կարող է հղիության հետ է կապված կամ սեղանի շուրջ նստած ներկայացնում եք, որ հղի եք, ձեր իրավիճակն եք ներկայացնում։ Նաև այդ օր ինչ-որ մեկից հեռացում է, ինչ-որ բան է, կամ ինչ-որ մեկից եք հեռանում, կամ ինչ-որ բանից եք հեռանում, ինչ-որ մի բան տալիս, եւ ավարտվում է դա եւ դրանից գնում եք, բաժանվում եք։ Նույնն էլ այդպես ինչ-որ մեկից կարող է դա լինել։ Հեռախոսազանգ ունեք այդ օրը։ Նաև տհաճ պահեր են օրվա ընթացքում, որը ձեզ այդքան էլ կարծես դուր չի գա, ինչ-որ բանի համար տխրում եք, միգուցե այդ հեռանալու հետ է կապված, միգուցե ինչ-որ մի բան է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին հունվարի 31-ին։
Հարգելի խեցգետիններ, այդ օրը ուրախության արդյունքներ ունեք, ինչ-որ մի լավ բան է տեղի ունենալու, որը ձեզ արդյունքներ է բերելու։ Նաև ունեք հաղթանակ, բայց հարցում, գուցե դա է պատճառը։ Նաև տան հետ կապված իրադարձություններ են, միգուցե առիթ է, միգուցե ինչ-որ մի բան է, տուն են նվիրում ձեզ, որտեղ այստեղ ուրախության արդյունքներ է, տուն ինչ-որ մեկն է գալիս, հյուր է գալիս, ձեր տղան է գալիս բանակից, ինչ-որ մի պահ է այստեղ։ Ամենայն դեպս այդ օրը կզբաղվեք տան հետ կապված հարցերով։ Նաև երեխաների հետ կապված հարցեր կան, այստեղ թոռները, ծոռները, նաև գուցե հղիությունը, ծննդաբերությունը, ճանապարհ եք գնալու կամ ինչ-որ մարդիկ կգան ձեզ մոտ, միգուցե ձեր թոռներն են գալիս եւ գործնական հանդիպում ունեք այդ օրը կամ գործնական խոսակցություն։ Եվ անսպասելի հանկարծակի լուր եք լսելու այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնային կառույցների։ Ինչ է սպասվում առուսներին հունվարի 31-ին։ Հարգելի առուսներ, այդ օրը հանդիպում ունեք ոչ մեկի հետ, նաև գումար կամ կծախսեք կամ գումարի մասին կխոսեք, նոր հույս է ձեզ մոտ առաջանում կամ հույսն է դել եք ինչ-որ բանի վրա կամ այդ հանդիպման վրա եք դրել ձեր հույսը, նաև ոցեր կան, բամբասանք, չար խոսակցություններ, այդպես չար վերաբերմունք ձեր նկատմամբ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կույսերի։ Ինչ է սպասվում կույսերին հունվարի 31-ին։ Հարգելի կույսեր, այդ օրը հրավեր ունենաք ոչ առիթի կամ դուք եք մարդկանց հրավիրում, գումար եք ծախսելու,
Կամ գումարի մասին կարող եք խոսել ոչ թե մեկի հետ, նաև գրոպը։ Կարող գումարի մասին խոսել կամ եթե առիթ է, այսպես թե այնպես գումար եք ծախսելու, նաև ժամ եք պայմանավորվել, ինչ որ մեկի հետ կամ այդ օրը կարող եք պայմանավորվել ժամ, պես այք որ չուշանաք, նաև հարցերը կլուծեք, կավարտեք, վերջնական որոշում նաև կկայացնեք, կամ տուն եք մաքրելու, այս դեպքում արդեն կամ վեճ է, առիթից հետո դա կարող է լինել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կշարքների։ Ինչ է սպասվում կշարքներին հունվարի 31-ին։ Հարգելի կշարքներ, այդ օրը ոմանք շատ աշխատանք ունենան, շատ կաշխատեն, նաև այդ օրը կարող եք ընդունվել աշխատանքի կամ գնաք հարցազրույցի, հանդիպում պետական աշխատողի հետ, եւ այստեղ սեղանի շուրջ կարող եք ինչ-որ մեկի հետ վիճել, կամ նաև տուն եք մաքրում, որ ինչ-որ մարդիկ կան ձեր տուն, այդպես նստեք սեղանի շուրջ։ Սպասման մեջ եք լինելու այդ օրը, պետական հիմնարկության հետ կապված հարցերն եք, եւ դա է, պետական աշխատողի կտեսնեք, նաև դա կարող է լինել, բժշկական կենտրոն, ուսումնական կենտրոն, յուրաքանչյուր պետական հիմնարկություն։ Նաև այդ օրը ոչ գաղտնիք կբացահայտվի եւ յուրաքանչյուր քայլ անելուց առաջ անպայման երկար մտածեք, հետո նոր արեք, ոչ մի հարցում մի շտապեք, ինչ որ մի բան անելու համար։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին հունվարի 31-ին։
Հարգելի կարիճներ, այդ օրը կամ նվեր եք ստանալու, կամ դուք ինչ-որ մեկին նվեր կգնեք կամ կտաք։ Օրը ձեր ձեռքում է, շատ բան ձեզանից է կախված, նաև այստեղ երեխաների հետ կապված աշխատանք է, կամ այդպեսի տեղ եք ընդունվում, որ երեխաների հետ եք աշխատելու, կամ հիվանդանոց է, թե բժշկական կենտրոն է, կամ այստեղ երեխաները կարող են ձեր, երեխաներից ոչ մեկը ընդունվի աշխատանքի։ Այդպեսի իրար հետ աշխատում, կամ ձեր մոտ ընդունվի կամ մտնի աշխատելու այդպես առանձին։ Նաև սա երեխաների հետ կապված հանդիպում է պետական աշխատողի հետ, կարող է իրավաբան է, փաստաբան է, ինչ որ մեկն է, երեխաների հետ է կապված այդ հանդիպումը։ Այսքանը ձեզ համար միգուցե բժիշկ է ցույց տալիս, հղիության հետ կապված կարող է լինել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին հունվարի 31-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օրը ինչ-որ բան եք ձեր ձեռքից բաց թողնում, դրա համար կարող եք վիճել։ Նաև դա կարող է լինել վեճ ձեր մեղավորությամբ։ Կարող եք հուզված լինել, նաև կարող եք հուզվել, կամ այդ կորստի պատճառով է, որ մարդը ինչ-որ մի բան է կորցնում, դա կարող է լինել նաև պատճառը։ Եվ կարող եք հուզվել, կարող եք արտասվել, նաև կարող եք հուզվել, որովհետև գնալու եք պետական հիմնարկություն, դա կարող է լինել հիվանդանոց, դա կարող է լինել բժշկական ինչ-որ մեկ այլ հաստատություն, ուսումնական, եւ այլն այնտեղ յուրաքանչյուր տեղ։ Այդ օրը կամ ժամ կպայմանավորվեք ինչ-որ մեկի հետ, կամ արդեն իսկ պայմանավորվել եք, այս ժամը ձեզ համար շատ կարևոր է, այնպես արեք, որ չուշանաք։ Ճանապարհ եք գնալու կամ սպասում եք, կարող ձեզ այն ժամ ասես, սպասում եք, որ գան։ Եվ այդ օրը ձեր ցանկությունները կիրականանան։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին հունվարի 31-ին։
Հարգելի այցեղջյուրներ, այդ օրը սուտ կա, որ մեկը սուտ է խոսելու, նաև հյուր կընդունեք կամ դուք կգնաք հյուր, կարող հյուրն է։ Ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան, որից էլ որ կերջանկանաք, հանդիպում ունեք ինչ-որ մեկի հետ, ըստ նաև ընկերոջն է, հենց ցույց տալիս կամ ընկերոջ հետ կխոսեք, ինչ-որ մեկի հետ կհանդիպեք, այդպես կամ հենց հանդիպումը ցույց է տալիս ընկերոջ հետ է։ Եվ այդ օրը ինչ-որ գործեր կմնա, չեք հասցնում ավարտին։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին հունվարի 31-ին։ Հարգելի ջրհոսներ, այդ օրը տան հետ կապված ոչ իրադարձություններ ունեք, նա օրը առիթ է, այստեղ հրավեր ունեք նաև առիթի։ Միգուցե դա է կամ ձեր տանն է առիթ, դուք եք մարդկանց հրավիրում, դա ձեր տունը, այո, կարող է ավելի շատ լինել առիթ։ Նաև օձեր կան, հա, կարող է օձեր են գալիս ձեր տուն որպես հյուր։ Նաև ձեր ցանկությունները կիրականանան միգուցե առիթի հետ կապված, այսինքն ինչպես որ պատկերացնում եք այդ առիթը, այդպես էլ տեղի կունենա այն, հա, ձեր ծննդյան օրը, այդպես։ Նաև հաջողություն ունեք այդ օրը ձեր գործերում, ձեր բիզնեսում, ձեր աշխատանքում, ինչով որ դուք զբաղվեք այդ օրը։ Ինչ որ մեկից կարող եք հեռանալ, հա, ինչ որ բան կարող եք ձեզանից հեռացնել, հնարավոր նաև այդ օձերն են, ում որ հեռացնում եք ձեր ճանապարհից։ Եվ օրը ձեր ձեռքում է այդ օձերի հետ կապված, հա, թե ինչպես դուք կվերաբերվեք իրենց այդ արձագանքներին, իրենց բամբասանքներին, հա, իրենց այդ թաքուն զրույցներին եւ այլն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկների։ Ինչ է սպասվում ձկներին հունվարի 31-ին։
Հարգելի ձկներ, այդ օրը ինչ որ բանից կարող եք հեռանալ, ինչ որ մեկից կարող եք հեռանալ, այստեղ գործնական հանդիպում ունեք, կարող է եթե ինչ որ մի բան եք արել, հա, աշխատել ինչ որ մի բանի վրա, դա կարող եք տալ եւ տվյալ անձնավորությունը գնա։ Նաեւ դա կարող է լինել դե ինչ որ մեկն է, այստեղ խոսում եք եւ հետո գնում է ձեզանից, ինչ որ մի բան է, որ ոնց որ վերջնական գործնական խոսակցությունն է այդպես։ Հարցերը կլուծեք այդ օրը, կավարտեք նաև, ոչ թե մեկի հետ ձեր հարցերը, վերջնական որոշում կկայացնեք, ձեր գործերը կավարտեք այստեղ, տխրում եք, որովհետև վիճում եք։ Այստեղ չի բացառվում, որ նաև սա ոչ թե գործնական է, այլ ինչ որ մեկի հետ վիճելու ժամանակ թեման արծարծվում ավելի շատ գործնականորեն, հա։ Որոշում եք կայացնում, այսինքն մարդը ոնց որ ինչ որ մեկից բաժանվելուց առաջ, հա, ինչ որ հարցեր եք քննարկում եւ հենց դրա պատճառով էլ բաժանվում, այստեղ կարող վիճել, նաեւ հետո տխրել։ Դե թե չեք ուզում բաժանվել, ինչու եք վիճում, ինչու եք հետո տխրում։ Ես դա հենց իմաստը ընդհանրապես չեմ կարողam հասկանալ, ճիշտ ասած։ Ես չեմ կարողam հասկանալ ինչու են ընդհանրապես ընտանիքում վիճում իրար հետ։ Բացարձակ չեմ կարողam հասկանալ դա։ Ինձ մոտ չի տպավորում, դե ինչն է բերում մարդուն, որ չի կարողում իր վրա եւ վիճումը ամուսնու հետ, հա, երեխաների հետ կարող է, ինչ որ դաստիարակության հետ կապված հարցեր են։ Եվ այն գործերը, որոնք որ չեք արել, չեք հասցրել, հա, այդ օրը կանեք, կավարտեք, կվերջացնեք եւ ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։